Mr. Ambassador, առաջիկայում նախատեսվում է Հայաստանի անդամակցությունը մաքսային, ապա Եվրասիական տնտեսական միություններին։ Սակայն երեք Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ևս մեկ անգամ վերահաստատեց Հայաստանի վիճրականությունը զարգացնելու հարաբերությունները Եվրամիության հետ հնարավոր բոլոր ուղղություններով։ Հաշվի առնելով այն, որ Ֆինլանդիան Եվրոպական միության ակտիվ երկրներից մեկն է, ինչպես է աջակցելու Հայաստանին իր այս հանձնարարության հարցում։ Well, Armenia and Finland have good bilateral relations. Finland is an active EU country. Armenia made a decision. Դուք գիտեք, որ Հայաստանն ու Ֆինլանդիան լավ երկկողմանի հարաբերություններ ունեն։ Իսկապես Ֆինլանդիան Եվրամիության ակտիվ երկիր է, սակայն Հայաստանը որոշում է կայացրել խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու պայմանագիրը չվավերացնելու մասին, ցանկանալով շարունակել աշխատանքը Եվրոպական միության հետ այն ոլորտներում, որոնք համատեղելի են իր ներկայիս ընտրության հետ։ Մենք հարգում ենք Հայաստանի այս որոշումը։ Այնուամենայնիվ, ես կարծում եմ, որ մենք դեռ կտեսնենք, թե որ ոլորտներում Հայաստանը կարող է շարունակել համագործակցել Եվրոպական միության հետ, եւ Ֆինլանդիան կաշխատի հենց այդ ուղությամբ, երբ համագործակցության ոլորտները կհստակեցվեն։ Այսօր մենք մասնակցում ենք Եվրոպական միության Twinning ծրագրի մեկնարկի միջոցառմանը, որը չափազանց լավ օրինակ է այն բանի, թե որ ոլորտներում Հայաստանն ու Եվրոպական միությունը կարող են շարունակել համագործակցությունը։ What do you think without Ինչպես նշեցիք, Հայաստանը ցանկանում է շարունակել քաղաքական հարաբերությունները Եվրոպական միության հետ առանց առևտրային բաղադրիչի։ Բացի պարզապես ոլորտային համագործակցությունից հնարավոր են քաղաքական մակարդակի հարաբերություններ։ It's not either or, որ կամ-կամի հարց չկա այստեղ։ Հայաստանը Եվրոպայի մի մասն է, հարևանության երկիր է, արևելյան գործընկերության անդամ երկիր է, ու մենք անհամբեր սպասում ենք, թե ինչ է հնարավոր անել ապագայում։ Many experts insist Շատ միջազգայնագետներ պնդում են, որ Եվրոպական միությունը պետք է վերանայի արևելյան գործընկերության քաղաքականությունը։ Ինչպիսին ըստ ձեզ պետք է լինի այդ նոր քաղաքականությունը եւ ինչտեղ կհատկացվի Հայաստանը։ Well, this is of course a very detailed question, but in general terms Սա շատ ցավալուն թեմա է, եթե ընդհանուր փորձենք խոսել, ապա ես կարծում եմ, որ ամենաօպտիմալ տարբերակը արևելյան գործընկերության յուրաքանչյուր երկրի համար առանձին ճանապարհ գտնելն է։ Եվրոպական միությունը դիտարկում է սա որպես հնարավոր տարբերակ ու ըստիս սա ամենապրակտիկ մոտեցումն է։ Shows that we are finding different ways with different countries and this is this is a very practical approach. Finland is a very practical country.